Ողջույն Factor TV-ի հյուրապահպանողական կուսակցության նախագահ Հայկ Միրզյանը, բարև ձեզ, պարոն Միրզյան։ Հայաստանում TIV-1 թեման իհարկե սահմանազատումն է, սակայն այս ընթացքում եւս մի կարևոր իրադարձություն տեղի ունեցավ՝ ռուսական զորքերի դուրսբերում Արցախից եւ երկրորդը ռուսական հենակետերի ապամոնտաժում Հայաստանի Հանրապետության 5 մարզերից, խոսքը գնում է 17 հենակետերի մասին։ Այ ինչպես եք գնահատում ռուսական ռազմական գործոնի այս տարածքի նվազեցում առնվազն այսպես ձևակերպենք։ Նկատում եք Հայաստանում, թե եւ ընդհանրապես նաեւ Ադրբեջանում, այո։ Իրականում ես դրանք կտարանջատեի, որտեղ Արցախից ռուսական զորքերի դուրսբերումն էր, որով որ սկսվեց ըստ էության այս ռուսական զորքերի տեղաշարժը։ Արցախում ռուսական զորքերի դուրսբերում ճիշտ ասած այնց խորը վերլուծության, որպես այդպեսին չեմ հանդիպել, չնայած ես ունեմ իմ սեփական գնահատական այդ առումով, ընդհանուր խորապատկերին, երբ որ նայենք, ինչ գործընթացներ են տեղի ունենում մեր տարածաշրջանում, ինչով է պայմանավորված շարժերը եւ Ադրբեջանի այդքան բարձրաձայն ող պատերազմի պատերազմելու լեգիտիմության համատեքստից, միանգամից պարզ է դառնում, որ ըստ էության Ռուսաստանը լծվել է Ադրբեջանին Հայաստանի նկատմամբ հարձակում իրականացնելու կամ ռազմական ագրեսիա իրականացնելը լեգիտիմացնելու գործընթացին։ Ըստ էության այդ լեգիտիմությունը, որի մասին որ խոսում են, նկատի ունեն ամբողջ աշխարհի, առավելապես արևմուտքի կողմից լրության, լրության պայմանավորված։ Այս դիտանկյունից խնդրին նայելու պարագայում տեսնում ենք, որ անընդհատ այդ մեղադրանքը ռուսամետ լինելու մեղադրանքն է, որ մեզ ուղղվել է միշտ, եւ Թուրքիան որպես Ադրբեջանի շահերը պաշտպանող պետություն ամբողջ արևմուտքում անընդհատ բարձրաձայնում է այդ հարցը, որ ինչու եք պաշտպանում Հայաստանին, չէ՞ որ նրանք Ռուսաստանի դաշնակիցներն են։ Այս պարագայում մենք իհարկե մի որոշակի ժամանակ ունենք խոսույթ, որ ինչու եք միայն մեզ մեղադրում, չէ՞ որ Ադրբեջանն էլ նույնն է անում։ Այսինքն Ադրբեջանում էլ կան ռուսական Արցախում, հա, կան ռուսական զորքեր, խաղապահներ, որոնց որ Ադրբեջանը դուրս չի անում։ Եվ այստեղ Ռուսաստանը ձեռնարկեց եւս մի քայլ, վստահ լինելով իրականում, խորը վստահություն ունենալով, որ Ադրբեջանը երբեք Ռուսաստանից հեռու չի գնա կամ գլոբալ առումով իրանց հիմնական շահերը համընկնում են իրար հետ, գծի մեջ կմնան, այո։ Եվ որոշակի երաշխիքներ իհարկե ունենալով, ոնց որ Լուկաշենկոն էր ասում, մեր ընկերոջ տղան է, հետևաբար մերն է։ Իրանք այդ համոզմունք ունեն եւ իհարկե կարա Թուրքիայի երաշխիքները այս առումով։ Դրա համար իրանք անընդհատ աշխատում են, այսինքն իրանցից տեսանելիորեն վանելով Ադրբեջանին, այդքանով բարձրացնում են Ադրբեջանի անկախության գործակիցը։ Այսինքն ռուսական զորքերը հանելով, որ տեսեք, այլևս ռուսական ազդեցության տակ։ Որ տեսեք, Ադրբեջանը ոչ թե հանուն ռուսների է պատրաստվում հարձակվել Հայաստանի վրա, այլ հանուն սեփական շահերի, որպես ինքնիշխան պետություն ավելին մարտնչում է ռուսների դեմ։ Այս ձևակերպումն է, որ Թուրքիան անընդհատ ամբողջ աշխարհում ներկայացնում է եւ լոբինգ է անում Ադրբեջանի շահերը։ Սրանով է մեծ հաշվով պայմանավորված ռուսական այս խաղը։ Եվ մյուս կողմից էլ Հայաստանի վրա ճնշում է բանեցվում արևմուտքի կողմից, որ ահա տես Ադրբեջանը իրականում ռուսական զորքերը անեց, հիմա հերթը քոնն է։ Այսինքն երկակի խաղ է ըստ էության, եւ Հայաստանն էլ իր հերթին բարձրաձայնում է արդեն իր դիրքերը ամրապնդելու համար, պետք է բարձրաձայնի ռուսական զորքերի որոշակի դուրսբերման, իհարկե 17 հենակետի ապամոնտաժում, այո, հենց պայմանավորված էր դրանով ըստ էության, որ չէ, մենք էլ հետ չենք մնում։ Եվ այստեղ էս մրցակցությունը, ռուսներից տարանջատվելու մրցակցությունը իրականում խթանում է ըստ էության արևմուտքը,
սրանով փորձելով օգնել տարածաշրջանի երկրներին, մասնարարապես Ադրբեջանին եւ Հայաստանին ձերբազատվել ռուսական ազդեցությունից։ Տեսեք, այդտեղ շահերի համադրում կա, իհարկե, արևմուտքի համար ռուսական ներկայության նվազեցումը որտեղ էլ որ դա լինի, Աֆրիկա, Ավստրալիա, Հայաստան եւ այլն, դա բնականաբար օգտակար է, որովհետեւ իր ազդեցությունն է մեծանալու։ Նաեւ այս ռեգիոնում, իհարկե, թե Ռուսաստանը, որ մի քանի 100 տարվա ներկայություն եւ հեգեմոնիա ունի, թուլանում է եւ այլևս չի կարողանում ռազմական իր ներկայությունը ծավալել, հակառակը դրանք նվազեցնում է, դա շակում է արևմուտքի խաղի տեղն է մեծանում, հա։ Արտաքին քաղաքականությունը շահերի համադրման մասին է։ Եթե Հայաստանին ձեռնտու է ազատվել ռուսական ազդեցությունից, որովհետև դա պաշտպանություն չի բերել, վերջին 4 տարվա իրողությունները ստացան դրա մասին են, կարելի ասել, որ մենք ունենք Հայաստանի եւ արևմուտքի շահերի համադրություն եւ հաջորդ этаպը, որը կարող է լինել, եթե այդպես է։ Իրականում այդ համադրությունը, ճիշտ նկատեցիք, այդ համադրությունը կա, բայց այս համադրությունը իհարկե նոր չի, որ տեսանելի է լինում, այսինքն միշտ այդ համադրությունը Հայաստանի անկախության առաջին իսկ օրվանից ըստ էության եղել է, ավասիկ այդքան լինելով ռուսական պրոյեկտներում ներգրավված ռուսական ազդեցության մեջ, ամբողջությամբ ներգրավելով բոլոր ինտեգրացիոն գործընթացներում ռուսների կողմից նախաձեռնված, միևնույնն է, Հայաստանի հետ հարաբերությունները զարգացել են եւ անընդհատ փորձել են որոշակի պաշտպանվածություն տալ Հայաստանին, նույն ՀՀԿ Միսկի խմբի գոյությունը ստեղծումը եւ գոյությունը, հա։ Այսինքն այդ համադրությունը միշտ եղել է, բայց հիմա արդեն դա շատ ավելի տեսանելի է դառնում, որովհետև Ռուսաստանի կողմից ոչ միայն կա ներկայություն, այլև հստակ ագրեսիա Հայաստանի նկատմամբ։ Ո՞նց է դա արտահայտվում։ Այդ ագրեսիան արտահայտվում է իրանց բարձրաստիճան պաշտոնյաների արտահայտություններով, մասնարարապես օրինակ Հայաստանի ներքին գործերին խառնվելու անընդհատ այդ նկարտումները, որ կան, որ նույն Մեդվեդևի հայտնի արտահայտությունը, հա, որ այս մարդուն պետք է հեռացնենք, Մեդվեդևը գործող իշխանության բարձրագույն ներկայացուցիչ էր։ Այսինքն Ռուսաստանի իշխանության բարձրագույն ներկայացուցիչը բաց տեքստով արտահայտվեց Հայաստանի ներքին գործերին խառնվելու մտադրության մասին։ Սա մեկ, երկրորդը, որ նույն դեսպանների մակարդակով, հա, Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանի արտահայտությունը, որ իրականում այդ միջանցքը մեզ է պետք։ Եվ ասում եմ, Ղարաբաղում Ադրբեջանը հակաբեկչական գործողություն է իրականացնում։ Ну, ոչ մի, այսինքն իրենց ներկայությունը Արցախում, իրենց ներկայությունը տարածաշրջանում եւ ըստ էության իրենց պատասխանատվության գոտում տեղի ունեցող գործընթացները ի հակադրություն մեր շահերի։ Այսինքն սա ուղիղ ագրեսիայի դրսևորում է։ Ոչ միայն չպաշտպանել, չկրել այդ պատասխանատվությունը, որ իրանք ստանցնել են, այլ նաև հակառակը խթանել Ադրբեջանին, որպեսզի իրականացնի, այսինքն պրոքսիների միջոցով իրականացրած ագրեսիան նույնպես ագրեսիա է, այնպես չի, որ հենց իր դեմքով պիտի գա։ Տեսեք, Հայաստանում ռուսական զորքերի պահելու խոսույթը, եթե նախկինում այն մասին էր, որ եթե նրանք չլինեն, Թուրքիան կհարձակվի, ռուսը չլինի, Թուրքը մեզ կուտի, վերջին իրողությունները այն մասին են, որ ռուսը կար, բայց Թուրքը որոշ դեպքերում մեզ կերավ, հա, այսինքն եթե ավելի կոնկրետ ասնեմ, ռուսական գործոն չխանգարեց ադրբեջանական ռազմական ագրեսիանային, հիմա ռուսական ներկայությունը Հայաստանում պահելու համար խոսույթը փոխել են, որ այդ Թուրքիային եւ Ադրբեջանին է ձեռնտու, որ Հայաստանում չլինեն արտաքին օտար ուժեր, որպեսզի մենք մնանք մենակ, եվրոպացիների հետ են խառնում, որ եվրոպացիները եւ ռուսները այստեղ չլինեն, մենակ մնանք, նրանք հարցակվեն։ Այն ինչ եք մտածում, արդյոք կա այդպիսի նպատակադրում, որ իրապես ռուսներին հանեն այստեղից, բացելով Ադրբեջանի ճանապարհը։ Չէ, իրականում կեղծ խոսույթ է, որովհետև ռուսների ներկայությունը Հայաստանում պայմանավորված է մեր տեսածով, ասենք, հա, այն ինչ որ փաստացի մենք տեսել ենք մեր աչքերով, ռուսների ներկայություն նրա համար է, որպեսի դուրը բացեն, որպեսի Ադրբեջանը մտնի, որպեսի Թուրքիան մտնի, հա, կարսի օրինակը աչքներից առաջ ըստ էության, այսինքն իրենց ներկայությունը իրենց շահերը սпасարկելու համար է, մեր շահերը սпасարկելու համար չի։ Այստեղ կարող է խոսք գնալ շահերի համադրության մասին, բայց փորձը ցույց է տալիս, որ այստեղ շահերի համադրություն գոյություն չունի ընդհանրապես։
Այսինքն իրենք իրենց ներկայությունը ըստ էության պայմանավորված է Հայաստանի շահերը զիջելու Ադրբեջանին եւ դրանով ինչ որ դիվիդենդներ շահել։ Ըստ էության այդ խոսույթը, որ Ադրբեջանն է պահանջում, այստեղ որոշակի շատ փոքր ճշմարտության բաժին կա, բայց ճշմարտությունը ամբողջությամբ չի։ Այսինքն Ադրբեջանը գուցե չի պահանջում, հակառակը Ադրբեջանին շատ ավելի ձեռնտու է, որպեսզի այստեղ լինեն ռուսական զորքեր։ Սեփական ագրեսիան լեգիտիմացնելու ամբողջ աշխարհի առաջ լեգիտիմացնելու տեսակետից, որովհետև Ռուսաստան չի ընդունել ադրբեջանական ագրեսիաների փաստը, նախ չի ընդունել փաստը, նախ մեկ չի ընդունել փաստը, եւ երկրորդը Ադրբեջանը արևմուտքում կներկայացնի, որ տեսեք, Հայաստանը իր տարածքում ձեր հակառակորդ պետության զորքերն է տեղակայել եւ իմ ագրեսիան ուղղված է, ինչպես դուք եք վախենում Ռուսաստանի ագրեսիայից, այնպես էլ ես, չէ՞ որ այնտեղ կանգնած են ագրեսիվ Ռուսաստանի զորքերը, այդ զորքերը կարող են սեպտեմբերին այդպես էլ ասել են, հենց այդպես էլ ասել են, նույն բանը կրկնում է հիմա, հետեւաբար այդ խոսույթը առհասարակ, այսինքն Ադրբեջանը պահանջում է, որպեսզի ռուսական զորքերը այստեղից դուրս գա, հրապարակավ պահանջ, հրապարակային պահանջ կարող է ներկայացնել ամբողջ աշխարհին, բայց հոգու խորքում մի անկյունում նստած աղոթում է, որ ռուսական զորքերը Հայաստանից ոչ պարագայում դուրս չգան, որտեղ իր առավելությունը դա նույն ձևով էլ ըստ էության հակադրության մեջ, եթե նայենք, նույն խնդիրը պիտի մեր մոտ լինի, այսինքն ինչքան մենք տարանջատվենք Ռուսաստանից, պետք է ամբողջ արևմուտքին կարողանանք ներկայացնել, որ չէ, իրականում արևմուտք Ռուսաստանի պրոքսին դա Ադրբեջանն է, եւ սա պիտի կարողանանք ցույց տալ, կհաջողենք, չգիտեմ, իրականում հստակ նայեք, դե այդ հարցում Ալիևն էլ է շատ օգնում հակարևմտյան ռետորաբանությամբ, ասելով, որ դուք գործ չունեք այս ռեգիոնում, ռեգիոնալ ուժերը պետք է խնդիրներ, իրականում ռետորաբանության տեսակետից, բայց նայեք, Ադրբեջանի տարբերություն մեզ ուներ, ասեմ, որովհետև հիմա որոշակի բան փոխվել է, հա, Ֆրանսիայի ներկայությամբ Ադրբեջանն ուներ շատ մեծ լոբիստ, դա Թուրքիան է, որ ինչքան էլ որ Ադրբեջանի նախագահ ինչ էլ որ ասի, որ օրինակ դուք այստեղ պետք չեք, բան հիմնական բանակցությունները այս հարցում տանում է Թուրքիան իր արևմտյան դաշնակիցների հետ, եւ այդտեղ փակ դռների ետևում Թուրքիան անընդհատ այդ լոբինգը առաջ է տանում, այսինքն ինքը բարձրաձայնում է, ասում է, չէ, իրականում էս Ադրբեջանը իմ փոքր եղբայրը ալի է, որը ասում է, հա, փապուկ բարձր դնում Պուտինի տակ, բայց իրականում խորքային առումով ես երաշխավորում եմ, սա է Թուրքիայի հիմնական խոսույթը, որ Ադրբեջանը ռուսական պրոքսի չի եւ չի դառնա, այ մենք այստեղ ունենք խնդիր լուծելու, որը կարծում եմ շատ լավ մեզ այդ հարցում աջակցել է արդեն Ֆրանսիան, հիմա պետք է դա զարգացնել, իհարկե որոշակի տնային աշխատանք էլ մենք ունենք անելու, հնարավոր չի միայն թողել Ֆրանսիային ասել, գիտես, գնա մեր անունից լոգիկա ասա, դե բնականաբար, տեսեք, գործիչներից մեկը պնդում էր, որ ինքը կհամարի, որ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորությունները չի կատարել, եթե Թուրքիան հարցակվի եւ Գյումրիից գravelով գա, այսինքն եթե ռազմաբազան չդիմակայի, եւ այստեղ իհարկե նաեւ ռուս սահմանապահների գործոնն է նշվում, իհարկե այդ տվյալ անձը մոռանում էր, որ 11 թվականին ռուսական ռազմաբազան պարտավորություն է վերցրել Հայաստանի ամբողջ տարածքների պաշտպանության եւ չկատարեց այդ բանը, հա, պարտավորությունը ադրբեջանական ռազմական հարձակումների ժամանակ, բայց հարցս նաեւ հետեւյալն է, այն ինչու հայկական քաղաքական միտքը շատ հաճախ սկսել է աշխատել, ինչպես անենք, որ ռուսներին այստեղ պահեն, կամ նույն եվրոպացիներին, կամ այն մյուսներին, հա, քան կառուցել այնպիսի պետություն, սա ես էմոցիոնալ եւ այսպես պաթետիկ ֆոնի մեջ չեմ ասում, 30 տարում վստահաբար հնարավոր էր կառուցել այնպիսի պետություն, որ դու կարողանայիր քո պետական սահմանները պաշտպանել, այ ունենալով Արցախի խնդիր եւ այլն, բայց ռեսուրսները այնպիսի համախում գեներացնել, որ ունակ լինեիր դա անել, այ ինչու մենք ի սկզբանե մեր քաղաքական ուղեղները այլ ուղղությամբ են աշխատել եւ այսօր էլ շարունակում են այդ պրոպագանդային, ոչ թե սեփական կարողությունների բարձրացման, թե մենք չունենք այդքան ռեսուրսներ։
Իրականում շնորհակալություն, շատ լավ հրաշալի հարց է, որի պատասխանը ես ինքս փորձել եմ գտնել եւ ձևավորել եմ որոշակի դիրքորոշում այդ հարցում։ Իրականում ռեսուրսների հարց չէ սա, որովհետեւ այստեղ ռիսկերի կառավարման մոդելավորման մեջ մի այսպիսի մոտեցում կա. Եթե դու հարցակվում ես կամ եթե դու փորձում ես որոշակի հարց լուծել, ռեսուրս դնել եւ որոշակի հարց լուծել, դու պետքա գնահատես դրվածը ռեսուրսի արժեքը եւ լուծված հարցի արդյունքը, արդյունքը, ինչ արդյունք է ստանում։ Ընդդիմացինն էլ նույն ձևի է գնահատում, այսինքն եթե դու պատրաստ ես այնպիսի պատասխան տալ քո ռեսուրսի սահմաններում, որ դիմացինը պատրաստ չէ այդքան ծախսել քեզ կոտրելու համար, որովհետեւ քեզնից կլանվողը իրականում այդ արժեքը չունի։ Այդ դեպքում ինքը ուղղակի չի հարցակվում կամ չի փորձում դա անել։ Այստեղ հարցը սա չէ։ Հիմնական հարց խոսույթը, որ մեր հասարակության մեջ դրված է, ես գիտեք, մի այսպիսի համոզմունք ունեմ, որ Հայաստանում իրականում դավաճան չկա, թշնամի չկա։ Մենք բոլորս հայեր ենք։ Ուղղակի քաղաքական adekvat գնահատականի կամ որոշումների կամ նույնիսկ քաղաքական փորձառության պակասի պատճառով մենք տեղի ենք տվել շանտաժի, ահաբեկչության։ Օրինակ նայեք, մի այսպիսի բան կա, չէ՞, խոսույթ կա արևմուտքում, հիմնականում արևմտյան ֆիլմերում, որ նայում ենք, ասում է ահաբեկիչների պահանջները չեն կատարվում։ Որովհետև ահաբեկչի մոտեցումն է, որ ինքը քեզ վախեցնելով, ահաբեկելով միշտ պահանջում է ավելին։ Այսինքն դու եթե տալիս ես դա, միշտ կորցնում ես ավելին, քան եթե դիմադրես։ Հիմա օրինակ մեզ միշտ վախեցրել են զորքերի ներկայությամբ, մեզ միշտ վախեցրել են սրա հարցակմամբ, նրա հարցակմամբ, դրանով իսկ անընդհատ մեզնից կորզելով մեր ինքնիշխան որոշումներ կայացնելու ունակությունը, անկախ պետություն սարքելու ուղղությունը անհնարին խնդիր է, սրանից անընդհատ խլել են։ Մենք փորձել ենք, երազել ենք լավ, առաջին նախագահի ժամանակ, երկրորդի, երրորդի, չորրորդի, համոզված եմ բոլորն էլ, ուղղակի ամեն մեկը ինքը իր պատկերացումների չափով, ինքը իր վախերի չափով տեղի է տվել այդ ահաբեկչական բանին։ Եվ մարդիկ, մարդկանց ուղեղը սկսել է աշխատել այն ուղղությամբ, թե ինչպես անենք, որ արդարացնենք օտար պետությունների ներկայությունը, զորքերի ներկայությունը Հայաստանում։ Չէ, ոչ թե արդարացնենք, իրականում վախեցել են բարձրազանին։ Այ ինչպես անենք, որ մի օր մենք սկսենք մեր սահմանները վերահսկել։ Հիշում եք, առաջի նախագահի մասնակցությամբ մի փոքր տեսանյութ կար, տարածվում էր ինտերնետում, որ ասում էր Ելցինի նման քինախնդիր մարդ իրականում չկա, քեն պախող, հա։ Նայեք, այդ դրա մասին եմ ասում։ Այսինքն ինքը ասում էր, չէ, եկեք Ռուսաստանին հանկարծ չգտնենք, թե չէ ինքը իրականում, նայեք, մեր այս ռուսական թևի քարոզիչները մի այսպիսի փաստարկ եմ բերում, պնդելով, որ եթե մենք Ռուսաստանի դեմ որևէ քայլեր անենք կամ փորձենք գնալ դեպի արևմուտք, Ռուսաստանը մեզ կպատժի։ Իրականում այդ մարդիկ Ռուսաստանի քաղաքականություն կամ Ռուսաստանը համարում են մի հատ իրացիոնալ ինչ-որ բան։ Չեն մտածում, որ մարդիկ 100-ամյակներով կայսրություն են եղել եւ իրանք իրենց քաղաքականությունը կառուցում են լրիվ ռացիոնալ բաների հիմա վրա։ Իրենք իրացիոնալ չեն։ Այսինքն իրանք քեն պահել, չգիտեմ, sense ինչ որ մոտեցումների այդ մոտեցումները քաղաքականության մեջ են, էլ այդ մակարդակի քաղաքականության մեջ տեղ չունեն։ Մարդուն ուրեմն, որ ասում է մեջքից վրա հիմնված, մեջքից դանակը խփեցի, դանակը չէ, ոնց էին ասում, հա, թուրքերը, որ իրանց դեսպանը խփեցին, քեներին պահում, թող քեն պահեին, կամ Ադրբեջան այդքան արեց, ինչի քեն չպահեցին, նույն ուղաթիղի պատմություն, այսինքն քեն պահել, հազարումի պատմություն կա, ոչ ինքնաթիռի, չգիտեմ, են օթաչուներին խփեցին, որ այսինքն քենը այդ քաղաքականության մեջ կամ վրեժը քաղաքականության մեջ տեղ չունի, սա իրացիոնալ մոտեցում է։ Որտեղ ռացիոնալը, մարդիկ շահեր ունեն, իրականացնում են։ Այսինքն Ռուսաստանը ունի որոշակի շահեր մեր պարագայում եւ մեր մոտ իրականացնում է։ Ավելին, եթե նույնիսկ մենք մնանք էլ իրա մոտ, եթե իրան պետք լինի այստեղ որոշակի զոհեր կամ պատերազմ արել, նա հրահրելու է։
չանենք, չի հրահրել, այսինքն ինչ ուզեցավ, ինչ էլ անենք, չի հրահրել։ Այսինքն այստեղ իր քաղաքականությունն է, իր կողմից վարվող քաղաքականությունն է։ Հիմա այդ զուտ այս ամբողջ այդ քարոշ ճականյութը, որին դուք ասացիք, հա, որ մնացել են կամ ինչի չեն կարողացել կառուցել, որովհետև մենք այդ պետություն կառուցելու մեր առաջնահերթությունը կամ նպատակը ահաբեկչական կամ ահաբեկչության վախից դրթված տեղի ենք տվել եւ զիջել ենք։ Մենք այդ իրավունքը զիջել ենք։ Այ հիմա ինչն է, որ մենք պիտի առաջ տանենք, պիտի բարձրաձայնենք դրա համար, օրինակ նույն սա ոչ միայն իշխանության, ոչ միայն ընդդիմության, այլ հասարակության խնդիրն է։ Մենք պիտի կարողանանք գնահատել, որ այո, ռուսական զորքերի դուրս բերումը Հայաստանից ինչի մասին մենք անընդհատ խոսում ենք, հա, ռազմական ներկայությանը, կամ ինչպես ես մի անգամ ձևակերպեցի, այդ պորտալը կտրելու նպատակը պետք է լինի համազգային, եւ մենք պետք է կարողանանք այդ հարցը բարձրաձայնել, ամեն օր մտածել դրա մասին եւ քայլեր ձեռնարկել եւ պահանջել։ Իհարկե չէ։ Իհարկե չէ։ Եթե թուրքերի դաշնակից ռուսների ներկայության պայմաններում անգամ թուրքերը մեզ չեն ուտում, ապա պատկերացրեք իրանց մի գործակիցը իրանց զինաթափելու պարագայում։ Արցախում էլի, հա, փորձեմ նույն այդ պատերազմի լեգիտիմության տեսակետից գա։ Արցախում մենք բարձրացրել էինք ռուսական դրոշ, ավելի վատ, ոչ թե ռուսական դրոշ, այլ Պուտինի նկարն է։ Սա շատ ավելի վատ է։ Նույնիսկ Ռուսաստանում երևի Պուտինի նկարը այդքան չեն բարձրացնում, ինչքան Արցախում։ Մենք բարձրացրեցինք։ Ավելին, Թուրքիան պատերազմի մինչև որոշակի էտապ ակտիվ մասնակցություն չէր ունենում։ Իշու մեկ այդ պատերազմի օրերին ինչ որ այնց բան տարածվեց, լուկ տարածվեց, որ եթե չեմ սխալվում, առաջին 7-8 օրը 7-8 օրը, հա, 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 իրանք չէին կարող, հա, հա, իրանք փորձում էին Թուրքիան ամբողջ աշխարհից լեգիտիմություն էր ուզում մտնել այնտեղ, ինչքան էլ որ այսպես ասած Միսկի խումբը արևմուտք կամ այդ պատասխանը չէին թողում Թուրքիային մտնել այդ գոտի, բայց վերջում Թուրքիան չեղքեց։ Ինչու՞ որ ասաց, դուք ասում եք, որ մենք Միսկի խումբ ենք, որ մենք արևմուտքի տեսակ ենք, բայց այս մարդիկ արևմուտք չեն ուզում, այս մարդիկ ուզում են զուտ Ռուսաստան։ Ավելին, համոզված եմ, ես այդպիսի համոզմունք ունեմ, որ եթե առաջին իսկ օրը Հայաստանի իշխանությունները հայտարարեին, նույնիսկ Հայաստանի, ոչ Արցախի, Հայաստանի իշխանությունները հայտարարեին ռուսական ռազմաբազան Հայաստանից հանելու որոշման մասին, նույն օրը պատերազմը կդադարեր։ Եթե ոչ նույն օրը, ապա 7-8 օրվա ընթացքում։ Ո՞նց են փող կապակցված դրանք։ Լեգիտիմությունը պատերազմում մենք իրանք ձերքից կխլեինք, որտեղ իրանք ներկայացնում էին Ադրբեջանը, Թուրքիան ամբողջ աշխարհին տարիներ ի վեր ներկայացնում էին, որ Հայաստանը ձեր թշնամի Ռուսաստանի դաշնակիցն է կամ ֆորպոստ, ներկայացնում էին դա, արևմուտքից գալիս էին, մեր ոնց հարցուփորձ էին անում, մերոնք ասում էին, դե հա, մեր դաշնակիցն է, բայց դե մենք այդքան էլ երջանիկ չենք, ոնց որ վախ որած այսպես ինչ-որ բաներ էին ասում, բայց Ադրբեջանը համառորեն ամբողջ աշխարհում ձերքեր բերում այդ բան, հա, նարատիվ։ Իսկ պատերազմի սկսվելու, այսինքն պատերազմը երբ սկսվեց, երբ որ արդեն այդ փաթեթը կոպիտ ասած պատրաստ էր Ադրբեջանի համար, իսկ Թուրքիան առաջի 7-8 օրվա ընթացքում այդ փաթեթը ձևավորեց արդեն լեգիտիմության, արդեն իր ձեռքով մտնելու։ Երբեմն այս օրերը համեմատում են 17 թվականի հետ, 1900, երբ որ ռուսական ռազմական ներկայությունը դուրս եկավ հայկական տարածքներից, եւ նաեւ թուրքերը այսպես օգտվելով այդ փաստից գրավեցին ըստ էության հայապատկան տարածքներ, արդյոք համեմատելի են դրանք, արդյոք Հայաստանի իշխանությունը ինչ որ մի փուլում կդնի նաև ռազմաբազայի եւ սահմանային ծառայությունը Հայաստանի Հանրապետության սահմանապահ ծառայությանը անցկացնելու անցնելու խնդիր, նկատի ունեմ Իրանի եւ Թուրքիայի
Սամանը, դուք այդ համեմատությունը կանեք եւ արդյոք Հայաստանի իշխանությունների գործողությունները տանում են դրան, ամեն դեպքում Զվարթնոցից ռուսների դուրսբերման որոշում կա նաեւ, ինչպես նշեցի, 17 հենակետեր, թե նրանք դուք կարող ասեք ահաբեկչական, այսպես քարոզի տակ կամ իրենք միգուցե հաշվարկներ ունենա, որ չէ, չարժի անել։ Կարծում եմ իշխանությունները մեզնից ավելի լավ գիտեն, որ արժի հանել, ուղղակի այստեղ հնարավորությունների հարցը, ինչով են կաշկանդված, կամ ինչքանով են ունակ հաղթահարելու այդ կաշկանդվածությունը։ Լավ, փորձեմ առաջի հարցին, հա, սկզբից պատասխանել։ Համադրություն կարելի անել 17 թվականի, 17-18 թվականների հետ, եթե մենք մեր գործողություններում որևէ բան չփոխենք։ Այսինքն, եթե մենք պահենք այն ժամանակ նույն տրամաբանության մեջ, ոնց որ, այսինքն հիմա պահենք նույն տրամաբանության մեջ, ոնց որ այն ժամանակ կկրկնվի, նույն պատմությունը նույնով։ Իսկ եթե փոխենք, չի կրկնվի, դա կախված է մեզնից։ Իսկ տրամաբանությունը ո՞րն է։ Տրամաբանությունն էն է, որ ըստ էության ռուսները իրենց կանքով լքեցին տարածաշրջանը գնացին, իսկ մենք քիչ էր մնում կներեք այդ սայլերի տակ պարկենք, որ իրանք չգնային։ Մի բան էլ այդտեղ կոտորվեց։ Իսկ Թուրքիան նույն ձևի, ոնց որ այսօր, իր լեգիտիմությունը ամբողջ աշխարհից ստացավ, ասելով, որ սրանք անկախ պետություն չեն, ժողովուրդ։ Սրանք չեն էլ ուզում անկախ ապրեն։ Հիմա ինչ թողեմ գնա ձեր այդ հակառակորդ ռուսներին, ավելի լավ չի, ես գոնե ձեր դաշնակիցը կլինեմ, կդաշնակցեմ ձեր հետ, եւ այդ ամբողջ տարածքները կմարսեմ։ Հիմա ըստ էության մի կարճ հարց։ Կարսը ՆԱՏՕ-ի տարածք է, թե ոչ։ Պատկերացնում եք, թուրքերը օրինակ կարսը չվերցնեն, ոչ մեր տեսակետից նայենք, հա, եկեք մեր տեսակետից չնայենք, եկեք նայենք բրիտանացու տեսակետից, ովքեր որ ըստ էության գրավել են եւ կարծում եմ տեսել եք, հա, Բրիտանիայի գործող վարչապետի տղայի նկարը ՀՀ բաներով այդ ուսադիրներով, հա, Հայաստանի, որ Բրիտանիայի գործող վարչապետի տղան Հայաստանում մարտնչում էր։ Մի դար առաջ մարտնչում էր, այսինքն որ ասում են բրիտանական նավերը մեր սարերը չեն բարձրանում, ոչ միայն բարձրացել են, այլ նաև մնացել են այնտեղ, դել կռիվ են տվել, ոչ թե մենք իրանք չենք իջացրել դրանից։ Իդեպ մենք ենք նրանց իջացրել։ Մենք քննել ենք, ասենք չէ, պետք չի, ասենք մենք ձեզ չենք ուզում, դուք կեղտոտ եվրոպացիներ եք, մենք կեցը ռուսներ։ Դե հայոց պատմության դասագրքում ես շատ լավ ուսումնասիրելով չեմ էլ հանդիպել այնպիսի տեղեկություններ, որ բրիտանացիների տված զենքերով են աջակցությամբ հայկական կողմը ազատագրել ժամանակին Նախիջևանը, չէ՞, մեր պատմության դասագրքում ծրտվել, հանվել է։ Հիմա եկեք նայենք Կարսը, կոնկրետ Կարսը հիմա ՆԱՏՕ-ի տարածք է, այսինքն Թուրքիան ներկայացրել է ամբողջ աշխարհին, ասել է, ժողովուրդ, ինձ տվեք, ես դուք չեք կարելու Լենինից մի բան ստանաք, ես կստանամ նրանից, փողով կլինի, խապելով կլինի, ինչով կլինի, ես կստանամ։ Եվ այդ լեգիտիմությունը ստացել է, գնացել է վերցրել Կարսը։ Հիմա եթե մենք մեզ նույն ձևով պահենք, իսկ կարող էինք կներեք 100 տարի առաջ այդ սխալը չանել, իհարկե կարող էինք, մենք այն ժամանակ պետք է անկախության դրոշակ բարձրացնենք, ոչ թե ռուսական։ Իսկ այն ժամանակ մենք բարձրացել ենք ռուսական դրոշակ մինչև 20 տիվը առնվազն, հետո իհարկե արդեն սկսել են ռեալ գնահատել իրավիճակը, որն է, բայց արդեն գնացքը վաղուց գնացել էր բրիտանական զինվորների հետ միասին։ Իսկ այսօր զարգացումները տանում են արդյոք, այսպես ասենք, հայ-թուրքական սահմանի, հայ-հնական սահմանի ապառուսաֆիկացմանը։ Հիմա այդ հարցին փորձեմ պատասխանել։ Հա, Հայաստանի կարծեմ բոլոր իշխանություններն էլ ըստ էության այդպեսի երազանք ունեցել են, ուղղակի այստեղ Ռուսաստանի կողմից ճնշումն է եղել, որ չէ, մենք պիտի մնանք։ Ու այդ ճնշումը բանացրել են տարբեր ձևով, կեսը, չգիտեմ, ռոպագանդիստական, կեսը ներկայացնելով, որ Հայաստանում իշխանությունը ձևավորելու ռեսուրս մենակ մենք ունենք։ Որ ռուսը չլինի, այսինքն, չէ, այդ ռոպագանդով իրականում տարել են, այդ քարոշչությունը մեջ տարել են։ Չէ, դա քարոշչությունը իրականում քաղաքական գործիչների վրա, դա կարծում եմ այդքան էլ չի ազդում, որովհետև նրանք ամեն դեպքում շփումներ ունեն ամբողջ աշխարհի, այսինքն ռեկավար մարմինների, անդամների վերլուծաբանների հետ, եւ այդքանը հասկանում են։ Այստեղ հարցը այլ է, իրանք միշտ Հայաստանի իշխանությունների առաջ օրինակ դրել են, ասել են, մենք եթե դուք
ռազմաբազայի Արցախի խնդիրը կամ եթե դուք ռազմաբազայի հարց բարձրացնեք օրինակ մենք ձեզ կհեռացնենք իշխանությունից որովհետև ձեր ժողովրդի մեծ մասը ավելի շատ մեզ ավստանում քան ձեզ այսինքն իրանք այդ ժողովրդի մոտ տարվող քարոշչության միջոցով անընդհատ այդ բանը ունեցել են եւ ասել են մենք Հայաստանում իշխանություն ձևավորող մարմին ենք այլ հարց ներկա իշխանությունները օրինակ կգնան դրան թե չեն գնա ինչպես բոլոր նախկին իշխանությունները ներկա իշխանություններն էլ ըստ էության ունեն կաշկանդվածություն այդ հարցում անկեղծ հավատում եմ մենք օրինակ պարբերաբար հայտարարություն ենք տարածում եւ պահանջում ենք իշխանություններից այդ հարցը բերել օրակայք ռազմաբազայի դուրս բերման իր բոլոր հետևանքներով հետվում նաեւ սահմանապահներով մենք այդ հարցը բարձրացնում ենք ինչի ենք պահանջում որովհետեւ ըստ էության հավատ փոքր նշուլ կա որ գուցե ինչ որ պարագայում այդ կաշկանդվածությունը կարողանան հաղթահարել իսկ կաշկանդվածությունը դա պայմանավորվածություններն է ըստ էության նայեք քաղաքականության մեջ ամենա կարևոր ոսկե օրենքը ըստ էության դա պայմանավորվածություններ կնքել եւ պայմանավորվածությունները պահելն է պայմանավորվածություն խախտողները չեն ներվում հիմա այստեղ Հայաստանի իշխանությունները ոչ ուղղակի իհարկե բայց անուղղակի ձևով անընդհատ ակնարկներ արել են այդ մասին որ իրանց պայմանավորվածությունները եղել է Ռուսաստանի կողմից Հայաստանի ինքնիշխանությունը, այսինքն իշխանություն ձևավորելու իրավունքը հարգելը եւ չխառնվելը Հայաստանի ներքին գործերին, իսկ Հայաստանի իշխանություններն էլ խոստացել են կամ պայմանավորվել են հայ-ռուսական պայմանագրերին ձեռք չտալ։ Այսինքն այս գործարքը ըստ էության, ասեմ, ակնարկների մակարդակով անդրադառնում վերջի շրջանում առավել եւս։ Որտեւ եթե հարցում են ասեն ինչի 17 հենակետերը հանեցիք, իսկ այս երկուսը ասեմ, չէ, այդ երկուսը պայմանագրերին։ Եվ հետո ինչ որ պայմանագրերին։ Արմեն Գրիգորյանն էր ասում, հայ-թուրքական հայրենականը պայմանագրային բանը։ Ինչ անենք որ պայմանագրերին, այդ փոխեք պայմանագիրը։ Այսինքն այստեղ իրանք ակնարկում են ըստ էության, որ պայմանագրերին ձեր չտալու պայմանավորվածություն ունեն ռուսական կողմի հետ։ Չնայած համոզված եմ, որ ռուսական կողմը խախտել է իր պայմանավորվածությունը, որ դրել է, հա, մասնարարպես Հայաստանի ներքին գործերին չխառնվել է, որ այդ Մեդվեդևի այդ մի արտահայտությամբ արդեն խառնվել է Հայաստանի ներքին գործերին։ Եվ չի կատարել իրավապահական պարտավորությունները հարցակումները։ Հիմա այսինքն մերոնք այդ կաշկանդվածությունը հաղթահարելու իրավունք ունեն բայց կա նաև վախեր հասկանալի է վերջին հարցը ադրբեջանի այս համանազատման process-ը այս բանը ըստ էության գիրանցի տարածքում է արվում եւ ավարտին է մոտենում հայկական համանապահուժերն են վերցում հսկողությունը եւ այսօրել վաղ առավոտից տեղորոշող սարքերով կրկին չափագրական աշխատանքներ իրականացնում եւ սա առավելապես ճանապարհի կառուցման հետ է կապված եւ այնտեղ նոր ճանապարհը կառուցում այ ինչպես է գնահատում նաեւ այս ընթացքը այս համանազատման եւ արդյոք սա սահմանների անվտանգության բարձրացման կբերի քանի որ այսօրվա մեր զրույցի թեման սահմաններ դրանով էլ ամփոփենք իշխանությունները ներկայացնում են իսկ սկզբան է, հա, եկեք այն սկզբից կանք համանասատման գործընթացին ամենասկզբից, որ իրանք սկսեցին, իշխանությունները ներկայացնում են, որ սրանով կանխում ենք պատերազմը։ Բայց իրականում մեր հարցազրույցից սկզբում շեշտեցինք, որ այսինքն եկանք այն եզրահանգման, որ պատերազմի գլխավոր խնդիրը քաղաքական է։ Այսինքն նույն պատերազմի լեգիտիմությունը ստանում են քաղաքական նպատակներով։ Նպատակադրումը քաղաքական է, ոչ իրավական։ Ընդհանրապես իրավական գործիքակազմը, որ իշխանությունները բերել են իրավական գործիքակազմով ուզում են կանխել պատերազմը կամ նվազեցնել պատերազմի ռիսկը, կարծում եմ արդյունավետ չէ։ Սա ուղղակի ենթադրում է, որ ժամանակ ձգելու բան է, բայց իրական պատերազմի քաղաքական նպատակները վերացնելը կամ քաղաքական հարթությամբ կանխելը նույնիսկ առանց սահմանազատման հնարավոր է։ Լրիվ հնարավոր է։ Ընդամենը պետք է այս ռուսը այս հենակետերը հանել,
Ավելին ոչ միայն էս հենակետերը հանել, այլ նաև բարձրաձայնել ռազմաբազայի դուրսբերման մասին, այդ խնդիրը բերել օրակարգ։ Այսինքն քաղաքական նպատակը կամ շարժառիթը դուք ռուսական ներկայություն եք համարում Ադրբեջանի հարցերում։ Իհարկե, իհարկե, չէ, Ադրբեջանը այդ առիթն է օգտագործում եւ պատերազմի լեգիտիմությունը ստանում է ոչ թե այս գյուղերով ոնց որ ներկայացնում են մեր իշխանությունները, հա, այլ իրանք ներկայացնում են իրականում ռուսների ներկայությամբ։ Եթե ռուսական ներկայություն ստեղ չլինի, ադրբեջանցիկ որևէ գյուղերի հարց չէին էլ բարձացնի, որտեւ իրականում ինչքան է բարձացնեին այդ գյուղերը։ Հիմա օրինակ դիցուք, օրինակ ադրբեջանցիները Վրաստանից ինչ-որ մի հատ գյուղ պահանջել են, սահմանակցում են, չէ՞, կարող են պահանջել, թող փորձեն պահանջել։ Ինչքան էլ նույնիսկ եթե իրականում մի քանի գյուղեր, նույնիսկ քաղաքներ լինեն, որ սահմանային վեճի առարկա են, ոչ մեկ ադրբեջանին պատերազմի լեգիտիմության իրավունք չի տա Վրաստանի հետ այդ հարցը լուծելու։ Չեն տա ուղղակի, ինչի՞, որովհետև գոնե այսօրվա դրությամբ, հետագայում չգիտեմ ինչ կլինի, գոնե այսօրվա դրությամբ Վրաստանում ռուսական զորքեր չկան, իսկ Հայաստանում կան։ Շնորհակալություն զրույցի համար, Factor TV-ի հյուրը Հայկ Միրզոյանն էր։